Ողջույն։ Ողջույն։ Նոր ստացանք Գևորգը կյանքից հեռացելը։ Մենք հետո իր հետ լավ երկու հատ շատ լավ ընկերներ ուներ, երաժիշներ, ասենք մեկը որ գործուղման էր գնում, մյուսն էր հետևում Գևորգին, հետո նա էր գնում, այս մեկն էր Գևորգի հետ ելնում, մի խոսքով իրանցից մեկը ինձ գրեց, ես խնդրեցի, որ ասի այդ ոքի հանգիստ է եւ այլն եփած, ես հետո կհաղորդեմ, որտեվ մենք հասկացանք, որ Երևանից էլ նայողներ կան, կարող մարդիկ լինեն ուսանան հրաժեշտ տան Գևորգին։ Որ առաջ էր ինքը դուրս եկավ ուղիղ եթեր Facebook-ում, հապնված նենց բան, բայց շատ վատ տեսքի էր, ասեց օգնեք էլի օգնեք, ռուսերեն էր խոսում, ինչ օգնեինք այդ բան, այդ բան չէր։ Սոսկալի բանը, որ ձերը ոչինչ չկա։ Սեպտեմբերի 30-ն, ժամը 6-ն, ու 26 աստիճանը տաքը, այդ մեր հարևանին եմ հիշում, Վալոդյային, տղան Ալիսայի դասարանից էր, ու դպրոցական հասակում էր, ռակից մահացավ, ու հայրը պատմում էր, ասմա ընենց հավատով նայմ էր ին վրա, ասմ էր պապջան մի բան արա էլի, խնդրում եմ, ու այդ խաշմարդը այդ մահից հետո երեխայի վաբշե խմողջ էր, լրի ու սկսեց խմել, ինչքան մի իրեք տարի հետո մահացավ, չէ, ցերոզից լյարդի, որտև սոսկալի բան էր էլի, ինքը ասում էր այդ խեղճ երեխեն սաղ կյանքը գիտեր, որ մի բան հետը պատահում է, հայրը գլխին է ու օգնում է իրան էլի, ու նենց համոզված էր, որ ես կարամ իրան օգնեմ էլի, Հել ասում ես, ինչ անեմ, մարդկանց Երևանից զբոսնելուշ չզրկենք, կարողոմ եկին պետ գը, ու վերջապես մենք հաղորդումը սկսել ենք մեր ընկերներից,
zinke, hè? Ավելի շուտ գիտես ու դիրեկտ արի առաջ տեսնեն ինձ ոչ շանը մոտիկ չէ գա։ Ինձ էլ բա։ Փռոշից էս կտել։ Ոտնավտը ջերեն յո։ Յո։ Ապա ես յո տարի կտել եմ։ Դիգից է եղել, այս դարի։ Պատկես է քոյո մեզ էս մեծ իրեն։ Մեր տեն դեմս քաշը բոտարը։ Մաքուր գծած ենք։ Այս էս սիրում եմ իրան։ Ara, biz götürürüz. Thank you.
Așa, doi la toată. Așa, matul, Հարաջես Գործի մեջ չեք Լավ է նկարում եմ հա Ոնց եք Ոչինչ մերսի դու Եսին Ինչի շուտ ենք անցնում Դրամատուրգությունը զրոյի վրա է Հա դե հա Դուք որտեղից եք եկել։ Ո՞նց դուք եք ասում ձեր գործերին հաջողություն։ Այո։ Չէ, մենք Երևանից ենք։ Հա, Երևանից եք։ Հա, դե ժամանակ ինձ թվում է ամեն ինչ պարզ է։ Այո։ Այո։ Ձեզ համբերություն, ի՞նչ ասեմ։ Այո։ Արցախը հասանելիությամբ մեզ համար դարավ ավելի վատ քան ստե արևմտյան Հայաստանը
Ելեց ժողովրդի տառապանքների մասին, ինչ ասեմ, գիտեմ բոլորդ էլ տեսնում եք, նայում եք, այդ պարզ միամիտ աշխատասեր մարդկանց հետ, որ խոսացնում են ամենաշատ է այն վրա ազդում. Երեք ես որ գրեցի, չէ, չգրեցի, վերջում վիդեոյի որ ասեցի, շարություն չհավաքեմ. Իմ անձնական պրոբլեմը, մեր Սաշան Ֆիշերը արձագանքեց, որ Արմեն ջան ասեց, ցավ ենք հավաքում, ցավ, այո, ցավ ենք հավաքում. Անձամբ ինձ համար ցավը, գիտեք, ինչ եմ նմանացնում, ներքին մի հատ պայթուն, պայթուն ա կատարվում, ու հետո ինքը պետքա դուրս գա, որտև ներսը մնաց սախ, ու բնությունը իհարկե քաղաքին դարպասները նախատեսել այդ պայթյունի, այդ հարվածի ալիքը, որ դուրս գա մարդու մեջից, դրանցից մեկը իհարկե ատելությունն է, ու գիտեք, ես երբեք կողմնակից չեմ եղել, կա տենց քննադատում են, ասում են, այ մայրը կամ հայրը կամ, մի խոսքով մոտիկը մահացավ, ինքը մյուս օրը գնաց, չգիտեմ, կինո, թե ես իմ ուր, որտև ամեն մարդ իրա բնազդը ունի, որը այդ դարպասները բացում է, էլի, այդտեղ իհարկե ատելության դարպաս էլ կա, ինքը բացվում է ու մեկը գործել ու ճանապարհ բռնում, մեկը վրեժ խնդրության ճանապարհ, մի խոսքով ճանապարհները շատ են, ու երևի ամենավատը, երբ որ դուրս չես թողնում, էլի, մնում ա մեջդ, դա երևի արդեն
հիվանդություններ է բերում մարդուն։ Երևի չարության, ատելության ճանապարհն էլ։ Ամեն դեպս այդ ինձ համար չի։ Որտև դա իր հերթին ա սկսում ինձ մեջից քանդել։ Չգիտեմ։ Դժվար հարց է, շատ ու անհատական։ Ես ինչն ասած, հոգեբան և այլն երբեք անձամբ ինձ համար լուրջ չեմ վերաբերվել, բայց կարող է ինչ-որ մեկին օգնում է։ Я подумал, что если не надо будет, я у вас спрошу. Я хосков, мер жоурти мут, има ужжех стресси хантира. Вичкан дарпаснер бацвен, горцнеючан актив, горцнеючан хамар, Ենքան լավ։ Սկսած զենքի արտադրանքից, վերջացրած արվեստով, արհեստներով, մի խոսքով ճանապարհներ բացել ակտիվ կյանքի համար։ Ու ցանկացած ակտիվություն ողջունելի է երևի։ Իհարկե ամենալավն է, եթե կարանաս կողքիներին էլ օգնես, ոչ թե կո անվերջ գանգատներով իրանց կյանքն էլ բարդացնես։ Պարզ է էլի, որ ոչ մեկին լավ չի, ու այդ պարագայում քննադատներ հեչ պետք չեն։ Երևի ցինիկ բան կասեմ հիմա, բայց ցավն էլ է էներգիա շատ մեծ, ու եթե մարդ ունակ է այդ էներգիան կառուցողական դաշտ ուղի, դա երևի ամենալավն է։ Բայց դե միշտ չի, որ դա մարդու ձեռքում է, էլի։ Դա էլ է հասկանալի երկը։ Մենակ այդ ցավը տենց կուտակված չմնա, չդառնա քրոնիկ։ Продолжение следует...
Geri
стали смеялись, конечно, мы на выселке, там, а как на Kurusa da gerek. Блюз, когда играл, и смех у нас буквально на конце линии. Մեր Նելին հանդիպեցինք, դարդերով կիսվեցինք. Նել ջան ողջույն. Լավ է ծանր օրերին հարազատ մարդիկ հանդիպելը. Այո. Ալիսանել էսօր եկավ, Ռիտնել եկավ, Արմեն նույն էսան եկան երեք. Մի խոսքով. Извините, здравствуйте. Я уже забыла язык. Просто хочу поблагодарить за билет. Бай. Նստեցի, եկանք, որ նստենք. Հա, մերոնցից մոտեցան, հապաղեցինք ու տեղից զրկվեցինք. Եկեք ընդեղ նստենք, տարբերությունը մեծ չի, երեխեք. Անայդ, այ։ Ընդեղ էլ հենց նոր են տղեր նստեց։ Չպետք ապրեմ, նշանա, որ չպետին։ Հա, մեզ պետք չէր նստել։ Հա, տենց ես մտացում էլ։ Դե ուրեմն գնացինք, օպերայի կողմ շարժվենք։ Դե Աստված թող լուսերի մեջ պահի ելոսքի հոգին։ Լրիվ փոխվեց ես տեղը, չէ Արմեն? Հա։ Լրիվ ուրիշ արդեն բան ստացավ։ Մենք ճիշտ ասած ինձ մի քիչ կամաց-կամաց սովորեցինք։ Հա, կամաց-կամաց սովորեցինք, ճիշտ է։ Նելին ասես, դե ուրեմն նշան ա, որ սաղ զբաղացրեցին։ Ես նշաններին չեմ հավատում, բայց Նելին հավատում եմ։ Ինչն է օպերայի մոտ։ Եկեք մերնալ ուսը։
ժամը 10-ն է, բայց հաղակին դատարկվել է քաղաքը։ Ինչ արմեն։ Ժամը 10-ն է, էլի, բայց տես ինչ դատարկ է։ Քաղաքը դատարկվել է։ Բաբշի վերջերս քաղաքը դատարկվել է։ Դիտում եք շաբաթը։ Հա, շաբաթը։ Հա, շաբաթը ճիշտ է։ Իրայիչի։ Մա չա շատ օրերից մեկն է։ Չնայած գիտես ես Թումանյանով ման էի գալի, ճիշտ է, այդ ռեստորանները մեծ մասամբ հայեր չէին նստած, ես նայում էի։ Հա, այնտեղ շատերը… Բայց լավ էլ լիքն էր։ Հա, դե բաժորդը գալիս է, մեր ուտելիքը համեղա։ Ու ես ինչ մեծ է։ Ահա, նշանը, նստեցինք, նստեք, ես հրաժեշտ եմ, մենք նստենք, զրուցենք, ասինքն բոլորս, այո, Հայր ջան, լավ մնաք, ստեսցյուն ձեզ, ստեսցյուն ձեզ, ինչ ասեցիր Նելի, ստեսցյուն, առողջ եղեք, Եվ խաղաղ երկինք։
Իմիջանից հետաքրքիր է, Նելի է զրուցեցինք, ինքը պատմեց, ես հիշեցի, պատմել էր Նելին մեզ մի անգամ, Նելին Գևորգին մեզանից շուտ անակատ է քաղաքում, Նել որ թիվն էր, դու էլ Լենինգրադ չէիր գնացել փաստորեն? Դպրոցը ոնց որ թե նոր էի ավարտել, կարծեմ, երևի 16-17, մի 20 տարի առաջ էր. Դպրոցը երբ ես ավարտել? 20 տարի առաջ. 20 տարի առաջ ուղի. Ու իմ հետ տպավորվել էր, որ դու ասացիր շատ երկար մազերով էր, աղջկա նման երկար. Ու հյուսիսայնում էր այդ ժամանակ ինքը. Հա, բայց այդ վաղ հյուսիսային կարն էլի. Կար ոնց որ նոր էր. Հա? Այդ կողմերում էր, այստեղ չէր հաստատ. Ես ճիշտ ասած քո պատմածով հիշում եմ այն դիմացի մայթներ կանգնում. Չէ, հյուսիսային էր. Արդեն դու ես մոռացել։ Հիշողությունն էլ ալավ է խախտվել, բայց ոնց որ հյուսիսային էր։ Հա? Հա, տենց եմ հիշում ոնց որ թե։ Ես մի հատ ընկերներս եք հարցնում։ Հա, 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 հաստորեն մի… Սենց իչոր կադրեր են գալիս, դեց հիշողությունը։ Սկսեցին գալ, հա, ու հյուսիսային եմ հիշում, հա։ Այդ հիշողությունը հետաքրքիր բան է։